Բարև ձեզ։ Տաղավարում ձեզ հետ է Դավիթ Ստեփանյանը, առաջին եթերում մանրամասներն են։ Հուլիսի 9-ից 11-ը Վաշինգտոնում կկայանա ՆԱՏՕ-ի հերթական սամիտը, որտեղ այս անգամ հրավիրվել են նաև Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները։ Այս քայլը միանգամից բերեց որոշակի ջղային նոպաների Մոսկվայում, դա հենց ի սկզբան էր հայտնի և պարզ էր, որոշակի տեղեկատվություն սկսեց տարածվել, մեր տեղեկատվական մակարդակով, և այսօր վերջնականապես մենք լսեցինք նաև օֆիցիալ արձագանք Ռուսաստանի արտգործնախարարության տեղեկատվության և մամուլի վարչության ղեկավարի տեղակալ Անդրեյ Նաստասինը ճեպազրույցի ժամանակ անդրադառնալով այս հարցին, հույս է հայտնել, որ Ռուսաստանի ԱԳՆ-ի անունից, որ Երևանում և Բաքվում հասկանում են Հարավային Կովկասում նոր բաժանարար գծերի սպառնալիքը, և նա ասել է դա այդ նախապատրաստվող ՆԱՏՕ-ի սամմիտի համատեքստում։ Նա նաև նշել է, որ Հայաստանը լցնում են սպառազինությամբ, փորձելով վերադասավորել նրա պաշտպանական ոլորտը։ Միաժամանակ ՆԱՏՕ-ի էմիսարները ուղևորություններ են կատարում նաև Բաքու։ Դա խորացնում է երկու հանրապետությունների միջև լարվածությունը, չի նպաստում հայ-ադրբեջանական երկխոսությանը, տարածաշրջանում սպառազինությունների մրցավազք են հրահրում, ասել է նա։ Ստասինը նաև վերահաստատել է հերթական անգամ Մոսկվայի դիրքորոշումը առայն, որ Բաքվի և Երևանի հարաբերությունների կարգավորման համար համապարփակ հիմք են մնում 20 թվականի և 22 թվականի եռակողմ պայմանավորվածությունները։ ԱԳՆ-ում նաև համոզված են, որ Հարավային Կովկասում կայունությունը և անվտանգությունը կարող են և պետք է ապահովեն հենց տարածաշրջանի երկրների կողմից, պատասխանատվության սկզբունքի շրջանակներում, տարածաշրջանային պատասխանատվության։ Տարածաշրջանի յուրահատկությունը հասկանալուց հեռու բաղադրատոմսերի պարտադրումը Եվրոատլանտյան Դաշինքի կողմից հանգեցնում է Հարավային Կովկասում նոր բաժանարար գծերի ի հայտ գալուն և կործանարար հետևանքներ կունենա ոչ միայն տարածաշրջանի, այլ համաեվրոպական անվտանգության համար։ Ակնկալում ենք, որ Բաքվում և Երևանում դա լավ են հասկանում, ասել է Նաստասինը։ Ընդհանուր առմամբ պարոնը գնահատել է ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին, Հայաստանի և Ադրբեջանի հրավիրելը որպես Ռուսաստանի բարեկամներին նրա հետ համագործակցությունից անջատելու փորձ։ Կարճ անդրադառնանք կետ առ կետ այս հայտարարությանը, որից հետո շարունակենք։ Ինչ է նշանակում բաժանարար գծերի սպառնալիքներ։ Ով է տարիներով գծել, տասնյակ տարիներով գծել Հարավային Կովկասում բաժանարար գծեր, եթե ոչ Ռուսաստանը։ Արհեստական ստեղծելով Ղարաբաղյան կոնֆլիկտը, արհեստականորեն պահելով այն այսպես կոչված սարեցված վիճակում 26 տարի, եթե ոչ Ռուսաստանը, ինչ բաժանարար գծերի մասին է խոսքը, Հայաստանը լցնում են սպառազինությամբ, փորձելով վերադասավորել նրա պաշտպանական ոլորտը, իսկ ինչի պիտի չլցնեն, իսկ Ռուսաստանը տարիներով լցնում էր Ադրբեջանը սպառազինությամբ, լավ իմանալով, որ այդ սպառազինությունը օգտագործվելու է իր իսկ թղթի վերադաշնակից Հայաստանի դեմ, ինչու այն ինչ կարելի է անել Ռուսաստանին, չի կարելի անել ԱՄՆ-ին, միայն այն պատճառով, որ ԱՄՆ-ն տարածաշրջանային տերություն չի։ Դա խորացնում է երկու հանրապետությունների միջև լարվածությունը, չի նպաստում հայ-ադրբեջանական երկխոսությանը, սպառազինությունների մրցավազք է հրահրում։ Հիշեցնենք, որ թիվ 1 սպառազինությունների մրցավազք հրահրողը միշտ եղել է Ռուսաստանը, ոչ միայն հրահրողը, նաև շատ լավ մասնակցում էր այդ ամենում, վաճառելով Ադրբեջանին առնվազն 5 միլիարդ դոլարի սպառազինություն, առնվազն։ Ինչի մասին է ընդհանրապես խոսում այս Ռուսաստանի ԱԳՆ-ն։ Այդ ամենակարևորը, ինչի վրա է շարունակում եմ զարմանալ, դա այդ ռուդիմենտար մտածելակերպն է ռուս պաշտոնյաների, երբ որ նրանք լավ իմանալով, որ այդ պայմանավորվածությունները, որոնք կային, այդ ի սկզբանե մերյալ նոյեմբերի 9-ի թղթի կտորը, և 22 թվականի երակոմ պայմանարձությունները, այդ ամենը ընդհանրապես ռուդիմենտներ են այսօր, որովհետև նրանք առաջի հերթին չեն կատարվել հենց Ռուսաստանի կողմից, և նրանք շարունակում են կախվել այդ թղթի կտորներից և փորձել հրամցնել մեզ,
որպես բանակցային հիմք։ Այդ ամենին նույնիսկ արդեն Ադրբեջանում չեն հավատում։ Չնայած իրենց ձեռնտու է, որպես գործընթացը, այսպես կոչված խաղաղ գործընթացը շարունակվի այդ թղթի կտորների հիման վրա։ Բայց նրանք համառորեն շարունակում են խոսել այդ փաստաթղթերից, որոնք առաջին հերթին ոչնչացրել են իրենց ձեռքով։ Ինչ է նշանակում Հայաստան հարավային Կովկասում կայունությունը եւ անվտանգությունը կարող են եւ պետք է ապահովեն հենց տարածաշրջանի երկրների կողմից տարածաշրջանային պատասխանատվության սկզբունքների շրջանակում։ Դա նշանակում է մեկ բան. Մենք պետք է տարածաշրջանային բառը լսելուց գլուխներս վերցնենք եւ փախչենք։ Ցանկացած քննարկում, որի հիմքում ընկած է տարածաշրջանային բառը, Հայաստանի մահն է, որովհետեւ սա բխում է Հայաստանի թշնամի Ռուսաստանի կողմից և նրա թշնամիներ Թուրքիա և Ադրբեջանի կողմից։ Տարածաշրջանային բառը անընդհատ օգտագործում են, չէ՞։ Նրանք ուզում են, որ ամեն ինչ լուծվի տարածաշրջանային ֆորմատում։ Նրանք չեն ուզում, որ այստեղ լինի ԱՄՆ, այստեղ լինի Եվրոպա, այստեղ լինի ՆԱՏՕ։ Որը ուզում են մեր բոլոր խնդիրները, մեր հարցերը լուծեն իրենք իրար մեջ։ Իրենք են ուզում առևտուրը անել, չեն ուզում ուրիշները գան մասնակցեն իրենց շահերով, որոնց մի մասը և մեծ մասը համընկնում են նաև մեր շահերի հետ։ Տարածաշրջանի, գիտեք, հին երկեր են, ես ուղղակի չեմ ուզում շարունակեմ, այդ յուրահատկությունը հասկանալ եւ այլն եւ այլն։ Ռուսները շատ լավ հասկանում են տարածաշրջանի հատկությունը եւ ինչի է դա բերել, որ նրանք դուրս են գալիս տարածաշրջանից։ Ինչոր հակառակ էֆեկտի է բերում այդ խորը հասկացությունը։ Զարմանալի է, չէ՞։ Նրանք պետք է այստեղ հիմա շատ լավ իրենց զգային, եթե նրանք այդքանը հասկանում են։ Տեսեք, ամերիկացիները չեն հասկանում։ Եվ վերջում, ինչպես միշտ ցանկացած ռուսական message, հա, ինչպես միշտ համենվում է սպառնալիքներով։ Եվ այստեղ էլ կան սպառնալիքներ, կործանարար հետևանքներ կունենա ոչ միայն տարածաշրջանի, այլ համաեվրասիական անվտանգության համար։ Այդ սպառնալիքները, ինչ սպառնալիքներ են, չէ՞, հնչեցնում։ Մենք հերթական անգամ խնդիրներ ենք առաջացնում դες համար։ Այդ տեսեք, Ուկրաինան ուզում էր գնալ ՆԱՏՕ, մենք հարձակվեցինք Ուկրաինայի վրա, Ուկրաինան խորը պատերազմի մեջ է, Ուկրաինայի մի մասը ավերված է։ Ուկրաինայի երևի 20-25% ավերված է ռուսների կողմից։ Տեսեք, այդ ամենը կարող է նաև այստեղ լինել, հերթական սպառնալիքները։ Ես նաև անդրադառնամ ԱՄՆ-ի մեկնաբանությանը այս սամիտին, որը կա այս պահին։ Դա ԱՄՆ-ի պետքարտուղարի խոսնակինն է, ուրեմն ինչ է ասում նա։ Պետքարտուղարության փոխխոսնակ Վեդանտ Պատելը ասում է հետևյալը. Ամերիկայի միացյալ նահանգները կշարունակի աշխատել Հայաստանի և Ադրբեջանի հետ Վաշինգտոնում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակում կոնկրետ հանդիպումների և խնդիրների ուղղությամբ։ Երկու երկրների միջև, նրա խոսքով, միջև ընթացող քննարկումները առաջնահերթություն են պետքարտուղարության համար։ Հարավային Կովկասի հիմնախնդրի համատեքստում սա մեզ համար առաջնահերթություն է։ Մենք կշարունակենք աշխատել և կոնկրետ հանդիպումների և խնդիրների ուղղությամբ գագաթնաժողովի շրջանակներում, ասում է պարոն Պատելը, նաև չմանրամասնելով, թե ինչ հանդիպումների, ինչ հստակ օրակարգ է լինելու։ Տեսեք, երկու հայտարարություն, հա, ես այսպես եմ բնութագրում այս հայտարարությունները ընդհանուր առմամբ։ Մեկը դա հայտ գալիս է անցյալից և անցյալի մասին է, մեկը ապագայի մասին է, ներկայի և ապագայի մասին։ Անցյալի մասին հայտարարությունը համենված է տարածաշրջանացումով, հա, միայն և միայն տարածաշրջանում պետք է ամեն ինչ լինի, հանկարծ ոչ մի բան չանեք, թե չէ դուք ձեր հալը կտեսնեք, Ռուսաստանի սովորական վարապաշարն է։ Չի լինում, որ այդ երկրից ինչ-որ մի մեսիջ կա, որտեղ չլինի վտանգ, սպառնալիք չլինի, դա անպայմանը։ Եվ ԱՄՆ-ից գալիս է մեսիջ, որի մասնավորապես ասվում է, որ ԱՄՆ-ն հանձնարարել է շարունակել այն գործընթացը, որը կա Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Ես բազմից եմ նշել, հիմա էլ եմ նշում, այո, ասում են միջնորդներ չկան, այո, միջնորդներ փաստացի չկան, թղթի վրա միջնորդներ չկան, բայց ԱՄՆ-ի միացյալ նահանգները շարունակում է փաստացի մոդերատորի դեր կատարել և իր ունեցած ձեռքի տակ ունեցած մեխանիզմների շնորհիվ շարունակում է ճնշել գործադրել Ադրբեջանի վրա, որովհետև այս գործընթացում դիմադրող կողմը Ադրբեջանն է։ Եվ այդ հերթական կատակերգությունը, որը Ալիևը բեմադրում է, որը կոչվում է
Ադրբեջանում խորհրդարանական արտահերտ ընտրությունը դրա վառ ապացույցն է։ Նա փորձում է դիմադրել։ Հայաստանում արտահերտ ընտրությունը, ինչպես տեսնում եք, չեն կայանում։ Դա նշանակում է մեկ բան, որ Հայաստանը այդ օրակարգը ընդունում է եւ պատրաստ է շարժվել առաջ։ Ես հուսով եմ, որ մեր երկրի ղեկավարը ՆԱՏՕ-ի գագաթնաժողով կգնա։ Որովհետեւ եթե դու ընդունում ես այդ օրակարգը, դու չես կարող դա չանել։ Եվ ես նաև հուսով եմ, որ Ալիևը կհրաժարվի գնալ։ Որովհետև դա կնշանակի արդեն վերջնականապես մեկ բան, որ Ալիևը հրաժարվում է գնալ դեպի խաղաղություն Հայաստանի հետ այն օրակարգով, որը նրան առաջարկում է Արևմուտքը։ Հույս ունեմ, բայց չեմ կարծում, որ չի գնալու։ Ես կարծում եմ, որ Ալիևը կգնա, Ալիևը շատ լավ է հասկանում, ինչն է իրեն թույլ, ինչ որքան է իրեն թույլատրվում եւ որտեղ են անցնում կարմիր գծերը։ Ես չեմ կարծում, որ այդ կարմիր գծերը խախտելու են։ Ամենց որ այս պահին մենք ունենք այս քանը, սպասենք իրադարձությունների զարգացմանը, հուլիսի 9-11-ը շատ քանը շատ չի մնացել, ընդամենը մեկ շաբաթ, եւ փորձենք հասկանալ, թե որտեղ է գնում այս գործընթացը։ Այս ժամանակը շատ քիչ է, շատ քիչ է ժամանակը, եւ ամեն ինչ անընդհատ փոփոխվում է։ Ես հուսով եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Պետ դեպարտամենտին կհաջողվի հասնել Վաշինգտոնում այն պայմանավորվածություններին, որը թույլ կտա հասնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության այն օրակարգով, որը թելադրում է այդ թվում նաեւ Արևմուտքը, եւ խուսափել անցյալից եկող ռուդիմենտար օրակարգերից, այն անցյալից, որի մասին այսօր խոսում է Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը։ Ժամանակը շատ քիչ է, եւ մենք էլ մեր հերթին պետք է, կարծում եմ, շտապենք։ Մենք կվերադառնանք տաղավար կարճատարից հետո։